Կտրվում է Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպության պատվիրակ Էդուարդ Օհանյանին։ Մեծարգո պարոն նախագահ, հարգելի կուսակիցներ, սիրելի երիտասարդներ։ Այսօր կանգնած լինելով այս կարևոր եւ պատասխանատու հարթակում, ես չեմ կարող չվերադառնալ այն օրվան, որը դարձավ իմ կյանքի ամենանշանակալի եւ ամենակարևոր իրադարձություններից մեկը։ Այդ օրը, որը գուցե սկզբում թվում էր սովորական օր, իրականում դարձավ մի ամբողջ ճանապարհի սկիզբ ինձ համար։ Հիշում եմ, ինչպես 7 տարի առաջ ես բացեցի Մելիք Ադամյան 2 հասցեի դուռը։ Այդ ժամանակ ես ընդամենը 16 տարեկան էի, դեռ անչափահաս։ Լի հույսերով, որոշակի անվստահությամբ, բայց միաժամանակ մեծ ակնկալիքներով, երազանքներով եւ ամենակարևորը հավատով։ Այո, ծնողներս տեղյակ էին, որ գալիս էի այստեղ։ Այդ օրերին շատ հաճախ էի լսում նույն հարցը. Ինչ գործ ունես այստեղ։ Հարց, որը սկզբում ինձ ստիպում էր կանգ առնել, մտածել, նույնիսկ երբեմն կասկածել ինքս ինձ։ Բայց ժամանակը ամեն ինչ տեղը դրեց։ Ժամանակը ցույց տվեց, որ այդ դուռը բացելով ես մի սովորական կառույց չէի մուտք գործում։ Ես մուտք էի գործում մի միջավայր, որտեղ ձևավորվում են արժեքներ, գաղափարներ եւ մարդիկ։ Ես մուտք էի գործում ընտանիք։ Այն 2 տարիները, որ սպասում էի չափահաս դառնալուց, որպեսզի կարողանամ անդամակցվել կուսակցության շարքերին, մի կողմից արագ անցան, որովհետև առօրյաս եւ շրջապատս խիտ էին, մյուս կողմից էլ դանդաղ, որովհետև շատ էի ուզում ստանալ այդ բաղձալի բորդո գույնի անդամատոմսը։ Այս տարիների ընթացքում Հանրապետական կուսակցությունը ինձ համար դարձավ ոչ միայն քաղաքական կառույց, այլ իմ երկրորդ տունը։ Տուն, որտեղ ես մեծացա, հասունացա, սովորեցի լսել, հասկանալ, պաշտպանել եւ պատասխանատվություն կրել։ Այստեղ ես գտա մարդկանց, ովքեր ինձ համար դարձան ոչ միայն գործընկերներ, այլ նաև ընկերներ, գաղափարակիցներ, մարդիկ, որոնց հետ ես կիսել եմ իմ կյանքի ամենատարբեր պահերը, ուրախ եւ տխուր, հեշտ եւ դժվար։ Մենք միասին անցնում ենք մի ճանապարհ, որը երբեմն քարքարոտ է, երբեմն հարթ, բայց միշտ ուսուցանող։ Ես ունեցել եմ հնարավորություն մասնակցելու բազմաթիվ նախաձեռնությունների, ակցիաների, հավաքների եւ քննարկումների։ Յուրաքանչյուր նման փորձ ինձ տվել է ոչ միայն գիտելիք, այլ նաև տեսլական։ Ես ավելի լավ եմ սկսել հասկանալ մեր պետության կառուցվածքը, մեր ժողովրդի մտածողությունը, մեր առաջ կանգնած մարտահրավերները։ Այս ճանապարհը ինձ ձևավորվել է ոչ միայն որպես կուսակցական, այլ առաջին հերթին որպես գիտակից քաղաքացի, ով գիտակցում է պարտքը պետության զարգացման, կայացման եւ ամրապնդման գործում։ Սիրելի երիտասարդներ, մասնավորապես ուզում եմ դիմել ձեզ։ Գուցե շատերդ փնտրում եք ձեր ճանապարհը, ձեր տեղը այս բարդ եւ արագ փոփոխվող աշխարհում։ Հաճախ ձեզ կարող են ասել, որ դեռ վաղ է, որ դեռ ժամանակը չէ, որ ձեր խոսքը կամ ձեր ձայնը այդքան էլ էական չէ։ Բայց իմ սեփական փորձից ելնելով կարող եմ ասել վստահորեն. դա իրականությանը չի համապատասխանում։ Եթե ես 16 տարեկանում կարող էի գտնել իմ տեղը, ապա ձեզանից յուրաքանչյուրը ունի այդ նույն հնարավորությունը։ Տարիքը երբեք սահմանափակում չէ, եթե կա նպատակ, հավատ եւ պատրաստակամություն աշխատելու։ Կարևորը այն է, որ դուք հավատաք ձեր ուժերին, չվախենաք սխալվելուց, որովհետև սխալներն են ձևավորում մեզ եւ երբեք չկասկածեք ձեր ընտրության վրա, եթե այն բխում է ձեր համոզմունքներից ու արժեքներից։ Օգտվելով առիթից, ուզում եմ առաջարկել կուսակցության ղեկավարությանը դիտարկել նաև պատանեկան կազմակերպություն ունենալու առաջարկս։ Վերջում ուզում եմ ասել. այն օրը, երբ ես առաջին անգամ բացեցի այդ դուռը, ես դեռ չէի պատկերացնում, թե ինչ ճանապարհ եմ անցնելու։ Ես չէի գիտակցում, թե որքան կարևոր դեր է դա ունենալու իմ կյանքում։ Բայց այսօր, հետ նայելով այդ ճանապարհին, ես վստահ կարող եմ ասել. դա իմ կյանքի ամենաճիշտ եւ ամենակարևոր որոշումներից մեկն էր։ Հուսով եմ ապագա կնոջս էլ այդպես կընտրեմ։ Եվ ես շնորհակալ եմ յուրաքանչյուրիդ վստահության համար, աջակցության համար եւ ամենակարևորը մեր անցած ճանապարհի համար։ Շնորհակալություն։